Care sunt cel? Care scândel? Or hasit har nu dar norerin. Chakata grit hats nestakhel. Vi toniz nerit esh kogerin. Lernamatyanit ejere kur. Karadogerov katsan nerit. Ushumen kare eposa lur. Yev araspel ner nantsial nerit. Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ եկինս ես, սուր եղիցի անունքո, եկես է արկայությունքո, եղիցին կամքո, որպես էր գինս և էր գրի, ըսաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես է մեկ թողուկ մերոս պարտաբանած, Եմ մի ամիրս մեզի փորձություն, այդ բրյազ մեզի չարեմ, զիտրոյ արկայություն և զորություն և պար, Հադիդյանս Հավիդենից, ամեն։ Այսօր մենք համախմբվել ենք այս սրպազան վայրում, մեր հարգանքի տուրքը մատուցելու 101 տարի առաջ բասն հայրենյած և բասն հավադո իրենց կյանքը զոհաբերած հայորդիների հիշադակի առջև։ Համախմբվել ենք ևս մեկ անգամ մեր պատմական հիշողությունը արթնացնելու և գիտակցելու և գնահատականի արժանացնելու մեր ներկան։ Մենք եթե անցյալը, անցյալի դասերը ճիշտ չսերդենք, մեր ներկան ու ապագան մշտապես մտահոգիչ կլինի, քանզի մեր անցյալի փորձություններով է պայմանավորված մեր հաջողությունները և հաղթանակները։ Տրավորում եմ ձեզ Հանրապետության տոնի կապակցությամբ։ 1918 թվականի մայիսին հայ ժողովուրդն իր հերոսական կեցվածքով կարողացավ դիմագրավել Սարդարապատի, Բաշապարանի և Ղարաքիլիսայի հերոսամարտերում և կերտել հաղթանակներ, վերականգնելով տարեր առաջ կորցրած անկախությունն ու պետականությունը։ 101 տարի առաջ այս նույն վայրում, որտեղ մենք ամեն տարի այսօրը ոգեկանչում ենք մեր հերոսներին, հայրենիքն ու նրա անկախությունը պաշտպանելու համար իրենց խիզախ ու անձնազորը են դրսևորել նաև լոռեցիները։ Մայիսի 28-ը հայերի փրկության, վերապրումի և վերածննդի մեկնարկի օրն է։ Մեկնարկ, որն ապագայում դարձավ շարունակական պայքարի և հաղթանակների սկիզբ։ 1991-ին մենք նվաճեցինք անկախ երկիր, անկախ Հայաստանի Հանրապետություն ունենալու մեր իրավունքը։ Սա պատմական լուրջ հեղաշրջում էր առաջին հերթին հայ ազգի գիտակցության մեջ, որն էլ խթան հանդիսացավ, որ հետագայում հայ ազգի մարտական անկոտրում ոգին դրսևորվի նաև արցախյան գոյապայքարի օրերին։ Գլուխ խոնարհելով որոշ ժամանակներում հանուն հայրենիքի ընկած հայ քաջորդիների անմար հիշատակի առջև հպարտությամբ արձանագրում են, որ այսօր ևս սահմանը պահող հայ զինվորն ունի ուժ և վճռականություն կատարելու իր սուրբ պարտականությունն ու ապահովելու մեզ ընձեռնված խաղաղ պայմաններում արարելու հնարավորությունը։ Այսօր նոր ժամանակներ են, նոր իրողություններ, որոնք մեզ բոլորիս Հայաստանում և նրա սահմաններից դուրս աշխարհի տարբեր ծայրերում ապրող բոլոր հայրենիքներիս ընձեռնում են լավագույն հնարավորությունները մեր հանրապետությունում մեր հողում ապրելու, արարելու և ստեղծագործելու համար։ Արհեստական և միտումնամար բոլոր խոչընդոտները այլևս անցյալում են։ Այսօր կա մեկ ընդհանուր պետական մոտեցում ու կամ սատարելու բոլոր նրանց, ովքեր պատրաստ են գործով իրենց նպաստը բերելու մեր միասնական Հայաստանի Հանրապետության զարգացման, հզորացման ու կայացման գործին։ Սա է միակ ճանապարհը, որով պետք է շարժվենք առաջ դեպի ավելի հզոր ու զարգացած երկիր։ Եվ ես վստահ եմ, որ Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հայության միասնական ուժերով մենք հասնելու ենք դարեր շարունակ երազած երկրի մեր տեսնականին։ Կեցց է Հայաստանի Հանրապետությունը, կեցց է Արցախի Հանրապետությունը, փառք Հայոց բանակին։ 1918 թվականին մայիսյան հերոսամարտերում Ղարաքիլիսայի ճակատամարտը իր կարևորագույն տեղն ունի։ Ղարաքիլիսայի բախտորոշ և արյունահեղ ճակատամարտի ոգին և մեծությունը արժանավույն գնահատելու համար հարկ է գրեթե կրոնական երկյուղացությամբ մոտենալ փաստերին։ Հայ ցեղին լինել չլինելու հարցն է դրված Ղարաքիլիսայում։
Խարաքիլիսայի ճակատամարտի դերը բացառիկ է մայիսյան հերոսամարտերի մեջ։ Մի շարք անձնվեր գործիչների շնորհիվ նրանք բաց կրծքով դուրս եկան թշնամու դեմ և մի անգամ էլ ցույց տվեցին աշխարհին, որ հայը գիտե հերոսաբար կրվել և փառավոր կերպով մեռնել։ Ես ուզում եմ, որ մենք 100 տարի, 200 տարի, 300 տարի հետո էլ անպայման իմանանք և հնչեցնենք այն մարդկանց անունները, ովքեր իրենց կյանքը չեն խնայել այս օրվա համար։ Մենք պարտավոր ենք հիշել այդ փառապանց զինվորների անունները։ 20-րդ դարը մենք սկսեցինք ողբերգական իրադարձություններով, ես նկատի ունեմ հայոց մեծ եղերնը, և 1918 թվականին հայ ժողովրդի արևելյան հատվածը և արևմտահայությունից փրկված մնացած բեկորներն էին կանգնած ֆիզիկական բնաջնջման եզրին, եթե չծառանար կամ քու բռունցք չդառնար հայ ռազմական ու քաղաքական միտքը։ Կեցց է ազատ ինքնիշխան Հայաստանը, կեցց է իր ազգային երազներին նվիրված հայ ժողովուրդը։ Շնորհավորում եմ։
մտան, որ քեզ տրորեն, հացը թող շինեն, ու ջուրը տարյուն, որդիքը դուրժեղ, նոր ուժը ստացան, ու պայքարեցին, մինչև մարդի վեր, որդիքը դուրժեղ, նոր ուժը ստացան, ու պայքարեցին, մինչև մարդի վեր, ինչանան ուշ խարակիրիսա, սարերիտ նման հպարտու հզոր, սարդրապատով պարշապարանով, դու հերոս կաղաք խարակիրիսա, սարդրապատով պարշապարանով, դու հերոս կաղաք խարակիրիսա, վեցիր այստեղ կոլերնականով ու կոգյուղացով մայմեղը դվկա, որ Հայաստանը պետություն դարնա, դու էլ նորորյա վանածոր մնաս, որ Հայաստանը պետություն դարնա, դու էլ նորորյա վանածոր մնաս, հիճան անուշ խարակիրիսա, սարերի պատով պաշապարանով, դու հերոս կաղաք խարակիրիսա,